Մենք այսօր շատ կարևոր հանգրվանի հասանք վաստաբանական դպրոցի իմ գործընկերոջ հետ։ Մենք ֆորմալացրեցինք մեր հարաբերությունները, արդարադատության ակադեմիայի և վաստաբանական դպրոցի հարաբերությունները, և այդ ֆորմալացումը շատ օբյեկտիվ պատճառներով է պայմանավորված, այն որ մենք նույն դաշտում ենք աշխատում և իրականացնում ենք մասնագիտական պատրաստում և վերապատրաստումներ մեր մասով, մեր ունկնդիրների շրջանակը բավական լայն է ներառում է դատավորներին, դատախազներին, 2015 թվականից սկսած նաև քննիչներին, ինչպես նաև դատական համակարգի ծառայողներին, դատական ծառայողներին, դատախազական ծառայողներին, դատական կարգադիչներին և այլն, և մեր փաստաբան գործընկերների հետ մենք փորձի փոխանակման և ամենակարևորը համատեղ դասընթացներ իրականացնելու խնդիր ունենք, որովհետև օրինակ հենց արդարադատության ակադեմիայի փորձը ցույց տվեց, որ համատեղ դասընթացները նրանք շատ արդյունավետ են, օրինակ մենք համատեղ դասընթացներ ենք իրականացնում արդեն մեր կարգավիճակից, ելնելով դատավորներ և դատախազներ ձևաչափով, իսկ փաստաբանների ներգրավումը, այսինքն փաստաբաններ, դատավորներ կամ փաստաբաններ, դատավորներ, դատախազներ նույն լսարանում ունենալը շատ ավելի արդյունավետ կդարձնի դասընթացը, հնարավորություն կտա տարբեր դիտանկյուններից նույն խնդիրները ուսումնասիրել և ունենալ ավելի արդյունավետ լուծումներ և իրար հասկանալ։ Սա շատ կարևոր է մեզ համար։ Մենք որոշեցինք հուշագիրը ստորագրել որոշակի գործընթաց իրականացնելուց հետո և ոչ թե առաջ։ Մենք այսօր ավարտեցինք մեր առաջին համատեղ դասընթացը, մենք այս շաբաթվա ընթացքում 2 դասընթացներ համատեղ իրականացրեցինք, միջդատական վարույթի նկատմամբ դատական վերահսկողության մասով և արբիտրաժային վարույթի մասով։ Դասընթացի ավարտին մենք ձևակերպեցինք մեր հետագա անելիքները, մենք արդյունավետ գնահատեցինք և ուզեցինք ցույց տալ, որ այս փաստաթուղթը լինելով մտադրությունների մասին փաստաթուղթ նաև որոշակի հիմքի վրա է դրված, և այդ հիմքը նաև այսօր ավարտված դասընթացների շարքն է։ Մասնակցում էին ուրեմն գործող փաստաբանները, վերապատրաստման դասընթաց էր սա, սա ողջունելի քայլ է միանշանակ այն առումով, որ առաջի անգամ մեզ մոտ իրականացվեց համատեղ դասընթաց դատավորների և փաստաբանների մասնակցությամբ, որը իհարկե շատ արդյունավետ էր, են առումով, որ նախ-առաջին հնարավորություն տրվեց ուրեմն նույն հարթակում շփումներ իրականացնել թե դատավորների, թե փաստաբանների համար։ Սեմինարների ընթացքում շոշափվեցին շատ գործնական հարցեր, վերաբերում էին թե արբիտրաժին թե քրեական դատավարությունը մարկա այսօրվա խնդիրներին, ուրեմն կազմակերպական առումով մենք իրականացրեցինք սա համատեղ արդարադատության ակադեմիայի հետ համատեղ, և մեծ աջակցություն նաև ցուցաբերեց այս առումով սեմինարների կազմակերպմանը նաև ամերիկյան իրավաբանների ասոցիացիան, և կազմակերպումը հետևյալ սկզբունքով էր, դասավանդողները ընտրվեցին թե փաստաբաններից, թե ուրեմն դատավորներից, և ներգրավեցին բնականաբար ոլորտի ուրեմն գիտնականները։ Մի խոսքով առկա խնդիրները, օրենսդրական դաշտում առկա խնդիրները հնարավորինս բացահայտվեցին, և հաշվի առնելով ուրեմն արձագանքները թե փաստաբանների, թե դատավորների, ուրեմն սա մեր համար մեծ, մենք նվաճում ենք համարում և հուսով ենք, որ հետագայում ուրեմն մենք սա կտեսնենք նմանատիպ ֆորմատը կշարունակենք, անպայման նմանատիպ պատրաստակամություն արտահայտեց նաև իմ գործընկերը պարոն Մելիքյանը արդարադատության ակադեմիայով, և բնականաբար փաստաբանական դպրոցը, նույնպես ուրեմն անպայման կաջակցի նմանատիպ ուրեմն միջոցառումների իրականացմանը, և մենք արդյունքում նաև ստորագրեցինք փոխմբռման հուշագիր, որտեղ որ այսօրվա մեր հնչած մեր կամայտնությունները և ցանկությունները տվեցինք թղթի տեսքով, և մի խոսքով հետագա զարգացումները այդ հուշագրի ֆորմատով պատրաստակամ ենք լինելու իրականացնենք։ Իմ կարծիքով շատ է կարևորվում այս ժամանակաշրջանում նման գործընթացները, սեմինարները, նախ այն առումով, որ այդ շփման արդյունքում վերենհանվում և դատական պրակտիկամ, և ինչու՞ չէ նաև փաստաբանական աշխատանքների արդյունքում առկա բացերը, և այդ բացերի լուծման համար արդյունքում գտնում ենք արդյունավետ լուծման տարբերակներ, որը իր հերթին խթանում է դատավոր փաստաբան շփմանը, որը պրակտիկ գործունեության ընթացքում քիչ ավելի հնարավոր է, հաշվի առնելով դատական գործընթացների ընթացքում զուտ որպես արբիտր դատարանի հանդես գալու հանգամանքը, իսկ այստեղ այս շփումների արդյունքում այդ խնդիրների, հիմնախնդիրներին ավելի լուծումները տեսանելի են,
որն էլ իր հերթին արդեն հանգեցնում է արկա բացերի, արկա խնդիրների արդյունավետ կարգավորմանը։ Այս երկու օրերին մասնակցեցի սեմինարներին և ինձ համար կարող եմ նշել, ուրվագծել գործնական մի շարք օգուտներ։ Երեք ուրբաթ օրը, մարտի 6-ին, մենք բավականին մանրակրկիտ կերպով ուսումնասիրեցինք արբիտրաժային դատաների ընթացակարգերի վերաբերյալ մի շարք մանրամասներ, մասնավորապես արբիտրաժային վարույթի հարուցումը, արբիտրաժային դատանի կողմից վճիռների կայացումը, արբիտրաժային դատանի վճիռների դեմ բողոքարկումը։ Ես օրինակ ներկայացնում եմ մի շարք կազմակերպություններ Ռուսաստանում, մասնավորապես արբիտրաժին եմ մասնակցում և ի սկզբանե գրվել էի, որպեսի մասնակցեի և իրականում մեծ օգուտներ ստացա, որտեղ արբիտրաժի մի շարք առանձնատկություններ կան և ես ունեի մի շարք հարցեր, օրինակ արբիտրաժային դատարանի վճիռների կատարման հետ կապված։ Կարող եմ ասեմ, որ այս առումով սեմինարը շատ օգտակար էր, որտեղ մի շարք գործնական հարցերի պատասխան ստացա։ Բավականին արդյունավետ էր նաև այսօրվա մեր հանդիպումը մարտի 7-ին, մեկ մեդիացիա հետ կապված և կոնֆլիկտային իրավիճակների հանգուցալուծումների հետ կապված մի շարք կարևոր տեղեկություններ ստացանք, օրինակ մանրամասն տեղեկություններ ստացանք հարվարդյան կանոնների մասին։ Ես անձամբ ուսումնասիրել եմ Ֆիշերի աշխատությունը, որը ափոփում է այդ հարվարդյան կանոնները, բայց այլ է բանը, երբ որ տեսականորեն ինչ-որ բան կարդում ես, այլ է բանը, երբ որ դատավորների և փաստաբանների այդ համատեղ աշխուժ քննարկում է կատարվում, ասեմ, որ դասախոսները շատ ակտիվ հետարքիր, այսպես կենթանի կերպով ներկայացրեցին և դարձյալ այսօրվա մեր հանդիպումը շատ գործնական էր։ Մենք հասկացանք, որ եթե մենք մասնավորապես փաստաբաններս կարողանանք այդ կոնֆլիկտային իրավիճակների լուծումներին ավելի աշխուժ մասնակցել, մասնավորապես կիրառելով այն սկզբունքները, որ սովորեցինք այսօր մարտի 7-ին, սա կնպաստի նրան, որ շատ փաստաբանն է, կամ էլ փաստաբանական ինստիտուտը ըստ էության նպատակ դնի այս կանոնների կիրառումը, օգտագործումը, փաստաբանների մակարդակի բարձրացումը, մասնարարպես կոնֆլիկտային իրավիճակների արտադատական լուծումների առումով։ Ես կարծում եմ, որ դատաների բերը կթեթևանա, մեր հաճախորդները ավելի բավարարված կլինեն, իսկ մենք էլ փաստաբաններս կարող ենք բավարարված լինել, որ արդյունավետորեն կատարեցինք մեր աշխատանքը սեղմ ժամկետներով և ստանալով համապատասխան վարձատրություն։